ամենայնի վերը էս անտարբերությունը ազգային ազգային ողբերգության նկատմամբ, հա, այսպես անտարբերություն չէ, եւ մարդկային ողբերգությունա դերընթե եւ ազգային ողբերգությունա եւ պետության, չգիտեմ, ես քիչ առաջ էլ ասեցի, ես տպավորությունա որ ես ճշնամի թուրքը հիմա այն բանի պես բերանը բաց մեծ ու համար ազգային ողբերգություն չի։ Դու ել զայրանում ես, դու ել ապրում ես, դու պայքարում ես։ Ում համար որ ազգային հերոսական հասկանում ես, ասենք թե 3 հազար անգամ կրկնել եմ քո հաղորդումներին։ Նրանց համար, բոլոր նրանց համար, ում սա չի հայրենիք, սա հայրենիք չէ եւ ողբերգությունը հայրենիքի ողբերգություն չէ, ոչ կզայրանամ, ոչ կապրեմ։ Ես այսօր տեսա այստեղ գալուց առաջ մի շարք նյութեր օդանավակայանից։ Երեխան չի ուզում գնալ, զորով տանում են, զանգվածաբար գնում են։ 22,000 մարդ անցած տարի Ռուսաստանի քաղաքացիություն է ստացել։ Ներողություն, շատ ներողություն համեմատության համար։ Մենք 22,000 զոհ ունեցանք որպես ազգ։ Այդ մարդիկ այլևս չեն գա։ Ամեն տարի 20-30,000 զոհ են ունենում։ Այս մասին չեն խոսում։ Մենակ Արցախի ճակատամարտում զոհվածների մասին են խոսում, որովհետև սրանց զոհը ցավալի է, չէ՞։ Ֆիզիկապես զոհը հայրենիքի համար։ Դե սպիտակ ցեղասպանությունը։ Նայելը չէ զոհ։ Հիմա ի՞նչ տարբերություն ինձ համար։ Այս հայ ժողովուրդը ռուսադալով, թուրքանալով, ֆրանսիանալով է ոչինչ անում, թե պատերազմի դաշտումը գոնե արժանապատվությամբ է ոչինչ անում։ Եվ ո՞վ է ստեղծում այս պայմանները։ 300,000 մարդ անցած տարի Ռուսաստանում կեցության անձնագիր է ստացել, կեցության, դրանք չեն վերադառնալու, դրանց տալ 5% չեն վերադառնալու են, հենց որ գա մի հատ ինտելեկտուալ ազգային մեկ ազգային ուժերը գա, վերադառնալ չէ, եթե գա, Քոչարյանի ժամանակ չվերադառնա, Քոչարյանի ժամանակ չսկսեց, քո կասեցվեց գնալը եւ հետո հակամարտ կանա, ես եմ մի 10% լավ, մի 10% վերադառնա, Անժելա ջան, հիմա նայ այն բոլոր բարձին, Անժելա, Վերջի դու կարողացել ջղայնացնել բոլոր մարդիկ, որոնք շատ ներողություն թկած ունեն ազգային արժեքի, հայրենիքի գիտակցության, մեր ապրումների վրա, նրանք նրանց համար միևնույնն է, դու մենք անընդհատ ասում ենք, միտի չեն տեսնում, դու լավ էլ տեսնում են, մարդը նոր ասաց, ասում իրանք շատ լավ է տեսնում, ասում է սրանց որոք ես դսվեցի, դու ասում ես, որ դու ասում եք Անժելա ջան, ես համաձայն չեմ։ Ձեր առևտրականն ասում, բայց մտավորական, դասախոս, գիտական, արվեստական, եւ ես քեզ մի բան եմ ասում, Անժելա։ Մի անասու գրականագետ ունեի, չի ասել է թուրքական, մի հատ կով ունեիք, չէ՞ գրականագետ։ Կովը։ Անժելա ջան, քեզ որ լսում եք, ոնց որ անասնաբուժը, կովը, խոզը, զին, էշը, բա։ Նայ քեզ ինչ եմ ասում, մի սխալ ունեք դուք եւ բոլոր լրագրողները։ Ես անկեց եմ, չէ, ուրիշ բան եմ ասել, չես լսում, ես ինչ ասեմ, չես լսում, ինչ եմ ասում, բոլորը դա ասում եք մտավորական է, բան արվեստագետ էլի ասում, իսկ ով ասաց, որ արվեստագետն ու մտավորականը ծախու չեն լինելու, պալատական գրիչ, պալատական երկիչ արտահայտությունը նոր է ծնվել, արվեստագետների ու մշակույթի գործիչների զանգվածաբար 90% միշտ պալատական երկիչ ու պալատական մտավորական է եղել։ Նրանց մեջ է քչերն են հելը լնբդնձ։ Ոչ միայն նրանք, պարոն Ալբերտյան, ի՞նչ տարբերություն ինչի՞ է, մսուր կա, դու հասկանում ես, պարոն Ալբերտյան, պալատը մսուր կա, եւ եթե դու դրանց ասում ես, որ մենակ ստաբոքսով են մտածում, անտարբեր, դե դա կապում է մսուրքի, խորհրդային միության ամբողջ շրջանում այդ մսուրքին չէին կապված 100,000-ավոր, միլիոնավոր մտավորականներն ու գրողները, չէին կապված, եւ պատմության մեջ միշտ այդպես է եղել։ Եթե ընդվզում եմ Սուր գիդեմ, բռնում էին Սայատովային, ասում էին, հիմա դու գնա վանք, դու արդեն պետք չես։ Շատ քիչ է, որ ընդվզում են, հասկացա՞ր։ Եվ ի՞նչ տարբերություն, ավելի նողկալի է մտավորականի, մշակույթի, գիտության, գրականության մարդու ստորացում, ստրկամտությունը, քան չգիտակցող առևտրականի, չգիտեմ, Վաշխարուի, Չարչու, Սեղադավորի, Լումայապոխի, նրանց իրաց հասկացել պատկերացումների սահմանում է, իսկ մեզանում մեր ողբերգությունն այն է, որ զանգվածաբար այսպես ազգային էլիտա կոչված այս չակերտյալ այդ մտավորականությունն է, որ ամենաստոր բարքերն է ցուցադրում, ամենաստոր քաղաքական վերնախավը, մտավոր վերնախավը, ուր է, դու ասում ես կենտանական անուններ ես դնում, ես չեմ ուզում կենտանական անուններ, սրան նրան, բա ինչ ասեմ ես, դրանք ամենաանդիմագից դիմազուրկ զանգվածն են, որ մեր ողբերգության բում պատճառն է, մեր ողբերգության բում պատճառն է, մի փոքր կընտրում ես կողմ եկեք, ձեզ նաև դիտեք, ո՞նա Ալբերտյան, ինչի՞ եք հեռու գնում հիմա,
Բժիշկները, բժիշկները, տեսեք, բժիշկները, հազարավոր բժիշկները այսօր պալատական այդ նույն ձեր ասած մոտեցումով քարոզում են մի բան, որի մասին դեռևս գիտական ապացույց չկա, առանց որևիցե մի խղճի խայտը զգալու, ու ես մի բան էլ ասեմ, Անժելա ջան, ես ասեմ ձեզ, որ այդ բժիշկները հեռու չի, ինչպես դուք ասիք 100 տարի առաջ է, երբ որ թուրքերը տիֆիդեն վակցինա են հայերը երեխաների վրա երզնկան փորձարկում, հայկական անուն ազգանունով բժիշկները իրենց ծափահարում էին, իսկ դուք որ ասում եք Անժելա ջան, որ հետ կգան, մարդիկ հետ կգան, ուրեմն Հայաստան, մայր Հայաստանը հիվանդ է, շատ լուրջ հիվանդ է, մահամերձ է, ու այն զավակը, որը թողնում է իր ծնողին, մահամերձ ու հեռանում է, իրա հետ գալ էլ պետք չի, եթե ինքը այս վիճակում պետք է իր երկրի, իր ծնողի համար չպայքարի, թողնի գնա, երբ որ ուրիշը գա այդ ծնողին, այլ զավակը այդ ծնողին պաշտպանի, բուժի, օգնի, հետո ծնողը, գիտեք ինչ կա, դա վայելելու համար չի, ծնողը դա սրբություն է, հայրենիքն էլ է դա սրբություն, եթե գալիս են միայն վայելելու ու դզվելու իրանց լեզվով ասած, բետոն մեշոք ծախելու, մեշոք առնելու, այնտեղ հայկական ոչինչ ես չեմ տեսնում, նույն հաջողությամբ շատերը, որ գնում են Ռուսաստան կամ այլ երկիր, տարիներ անց ես իրենց հետ զրուցում եմ, ես ասում եմ հայկականի հոտ ու համ չի գալի այլևս, որտեղ ես լինի, եթե մարդը գնում է, գնում է օտար երկիր, երեխան օտար դպրոց է գնում, ինքը օտար մշակույթի մեջ է ապրում, աստիճանաբար մոռանում է իրենը, ընդօրինակում ուրիշին է, որ ապրի, եթե չանի, չի կարող ապրել, նա պետք է ռուսերեն խոսի, ռուսերեն թատրոն, երկե թատրոն է ռուսերեն նայի, անգլերեն նայի, չգիտեմ, ֆրանսերեն նայի, երկը մշակույթը չկա հայկականը, հայկականը նաև մենք էլ ունենք մի հատ բան, չէ, հետամնաց գավառամտություն, որ ազգային է մի քիչ ամոթ է, ես Հայաստանում փողոցներում ման ես գալիս, Հելովին է, դերևություն, դիմակները, արդեն դիմակները Հելովինի տարածում, սատանայական է տոնը կատարության կոչվածը Չակերտյան, գնում ես անգլերեն ու ռուսերեն այնքանը շատացել, կողքից իսպաներեն ինչ կան շատ են գնում գալիս, Հայաստանում սկսել են նորից մոդա դառնալ օտարախոսությունը, էլի հայկանած ձեռքի, հույն հայտնի մտավորականներից, պատմիչներից մեկը գրեցում է, երբ Հայաստանով անցան 2500 տարի առաջ բանեմ ասում, Սենաֆոն, այո, ապրես, ասում ամենակ շատ բան տեսանք եւ այլ գովեր, բայց ասում ամենակ գեղեցիկը նրանց լեզուն էր մեր տեսածվաների մեջ, բայց զարմանալին դա էր ասում, որ բոլոր պալատական կանայք խոսում էին հունարեն կամ ասորերը, հիմա այդ հիվանդությունը պարզվում է մեզանում քրոնիկ է, օտարամյունությունը, օտարասիրությունը, ինչ կան որ տիկտայ փապկասու հայոց աշխարհի, իրանց ջանքը դնում են, նույնիսկ միջև սուր առած ամուսիների հետ գնում են թշնամուն կասեցնելու, սպանելու մեր յող մտնելու համար, նույնքան էլ միջի մյուս տեսակը բարձրանում է օտարախոս, օտարասեր, օտարամոլ և օտար բարքերի ներկրող ու պաշտող, սա մեր հավերժական ողբերգությունը, խորենացու ող օդից ոչի ծնվել, խորենացին մեր պատմահայրը ինչ էր ասում, մեր մեծագույն մտածող անձերից մեկը տվեց, տվեց, բնութագիրը տվեց, գնահատական չգիտեմ, բայց տվեց բնութագիրը ինչպիսին ենք եղել, եթե այդպիսին չլինեին, Հայկազունյաց դինաստիան, Հայկի թագավորությունը հավերժական կներ, չէ ոչնչանա, դրանք ոչնչացրին մեր թագավորությունը, և մինչև այսօր մեր հսկայական երկիրը տաշելով, պառակտելով, մեր ժողովրդին մասնատելով, դերին ես մի կտոր քարակտորի վրա են բարձրացրել, գահավիժելու տեղ չունենք նույնիսկ, հասկանում ես, ազատ, հանել են սարերիցերը Արարատի շուրջ մի փոքրիկ քարաբեկորի վրա, լայն առումով մի փոքրիկ քարաբեկորի վրա ենք ապրում, եւ այսօր այս մաններում մենք կաններ ինչ որ արժեքներից ենք դատողություն անում, այսօր մի արժեք կա, լինել թե չլինել, ուրիշ հարց չկա, մնացած բոլորը ապուշությունները, իդիոտիզմը իրենց, ժողովրդավարության օրենքների օրը վերջացրեք, այսօր մի բան կա, մենք կամ թշնամին, կամ թուրքը մեզ հաղթում է, կամ մենք հաղթում ենք թուրքին և ապրելու իրավունք ունենք, մնացած ամբողջը մոռացեք։